Շառնակ եմ արդեն սկսած ելույթս։ Ցավոք մենք պետք է նշենք, որ այսօր այն օրը չէ, երբ մենք կարող ենք առանց սեվանի ապահովել ворոքման ворոքելի տարածքների ջերով ապահովելու հարցը։ Վերադառնալով այսօրվան, հստակ արձանագրեմ. Հավելյալ ջերարի պահանջարկը չի ձևավորվել մեկ օրում, այլ տարվա բնակլիմայական պայմանների թելադրանք է սա։ Սկսած հուլիս ամսից ջերային կոմիտեի նախաձեռնությամբ ворոքման համակարգն անցել է խնայողական խստագույն ռեժիմի, ինչի ապացույցը շրջանառությունն է և շատ այլ միջոցառումներ։ Արկա դիֆիցիտը լրացնելով հնարավոր բոլոր աղբյուրներով, որը կազմում էր 120 միլիոն խորանարդ մետր, այսօր մենք նվազեցրել ենք մինչև 40 միլիոն խորանարդ մետրի։ Մինչև 40 միլիոն ասվածը ամենևին պատահական չի, մենք ամեն ինչ անելու ենք, որ առաջին փուլի համար նախատեսված 25 միլիոն խորանարդ մետր ջուրը չգերազանցենք, եթե իհարկե ամառն իր լիազորությունները շատ չչարաշահի։ Հարգելի խորհրդարան, ձեր ուշադրությանն եմ ուզում շատ հակիրճ ներկայացնել, թե ինչպես սեվանից վերցրած հավելյալ ջուրը ինչ համակարգերով մենք պետք է հասցնենք մեր գյուղացիներին։ Ձեզ համար երևի նորություն չի, որ Սևան Հրազդան ворոքման համակարգի ջրաղբյուրներն են Սևանա լիճը, Հրազդան գետը, Մարմարիկի ջրամբարը, Ապարանի, Ազատի, Մղչանի, Ապարանի և Ազատի ջրամբարները, ինչպես նաև Մղչանի և Ռանչպարի երկու հերթ պոմպակայանները։ Դարվա սկզբին ջրարի և ջրտուքի ցուցանիշները հետևյալն են եղել։ Մենք այդ համակարգի իշխման տակ ունենք 35.7 տասնորդական հազար հեկտար ворոքելի տարածք, ջրօգտագործողների ընկերությունների կողմից ներկայացված տարեկան հայտը եղել է 345 միլիոն։ Նշված ջրաքանակը ապահովելու համար ջրար փակ բազմետեական ընկերությունը պլանավորել է ջրաղբյուրներից իրականացնել 499 միլիոն 5 տասնորդական խորանարդ մետր ջուր, շուրջ 154.5 միլիոնը կորուստներ են, որոնք հաշվարկվել են Հայաստանի Հանրապետության Հանրային Ծառայությունների կարգավորող հանձնաժողովի կողմից մայր ջրանցքներում կիրառվող 27.5% և դերիվացիոն ջրանցքներում 7% ցուցանիշներով։ Իսկ ջրօգտագործողների ընկերությունների կողմից մատակարարված ջրաքանակը պլանավորվել է 197 միլիոն, ինչը նշանակում է միջինում 5.5 խորանարդ մետր հեկտարի վրա։ Միջտնտեսային և ներտնտեսային ցանցերում մենք ունենք 43% կորուստ, սա հաստատված է Հայաստանի Հանրապետության կառավարության 2011 թվականի մարտի 10-ի նորմատիվային 398 որոշմամբ։ Հիմք ընդունելով ջրաղբյուրներում ջրի առկայությունը 2018 թվականին, հաշվարկների արդյունքում ստացել ենք, ինչպես վաղորոք ներկայացրեցի, 120 միլիոն խորանարդ մետր դեֆիցիտ, և միջոցառումներ ենք իրականացնում պոմպակայանները պլանավորածից ավելին աշխատացնելու պայմաններում 43.7 միլիոն կրճատել այդ դեֆիցիտը և ընդամենը 76.4 միլիոնը մենք իրականացնում ենք արդյունավետ կամ սա կոչվում է ворոքման արդյունավետ օգտագործման արդյունքում ջրաշրջանառություն, ինչը ենթադրում է 10-օրյա կտրվածքում 7 օր ջուրը մատակարարվում է, 3 օրը չի մատակարարվում։ Այս պայմաններում
կոմիտեն հավելյալ 800 միլիոն դրամի էլեկտրաէներգիա է օգտագործելու, քանի որ պոմպակայանները առավելագույն շահագործվելու են։ Եվ մնացած արդեն դեֆիցիտը, որը կազմում է 40 միլիոն խորանարդ մետր, մենք խնդրում ենք հավելյալ Սևանից թույլտվություն ջրար իրականացնելու։ Այսքանը, համեցեք, եթե հարցեր կան։ Շնորհակալություն, հարգելի հիմնական զեկույցով Տիկին Գաբայան, հարգելի խորհրդարան, այժմ հարցերով դիմելու համար հերթագրում։